Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին, եւ դուք նույնպես ունեք հնարավորություն մասնակցելու հաղորդմանը 54 89 34 է մեր հեռախոսահամարը։ Զանգահարեք ձեր հարցերով կամ ուղարկեք դրանք շտապ օգնություն շնիկ arat.gov.tv.am էլեկտրոնային հասցեին։ Այսօր հարգելի հեռուստադիտողներ, մենք շատ հետաքրքիր թեմա ենք քննարկելու, խոսքը բժշկական տուրիզմի մասին է։ Մենք հատկապես մեր ստոմատոլոգների հեղինակությանը ծանոթ լինելով գիտենք, որ շատերը մեր բարեկամներից, ընկերներից, ծանոթներից արտասահմանից գալիս են հատկապես ամառվա սեզոնին այստեղ եւ իրենց հանգստի հետ համատեղում են նաեւ ատամների առողջությանը հետեւելու պրոցեսը։ Այսօր մենք սիրով տաղավարենք հրավիրել մեր հանրապետության գլխավոր ստոմատոլոգ վիրաբույժ իմպլանտոլոգ Կարեն Գրիգորյանին եւ փորձելու ենք պարզել, թե ինչ հեռանկարներ ունի ընդհանրապես բժշկական տուրիզմը Հայաստանում և մասնավորապես ստոմատոլոգիական տուրիզմը։ Բարև ձեզ, բժիշկ, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդմանը։ Բժշկական տուրիզմի մասին, եթե ես չեմ սխալվում, դեռ 2009 թվականին մեր կառավարությունը ծրագիր էր հաստատել, ճիշտ եմ, թե ինչ-որ բան եմ շփոթում, և այդտեղ իհարկե առաջնակարգ տեղ ուներ ստոմատոլոգիական տուրիզմը։ Ինչ ընթացք ստացավ դա, ինչ արվեց, հիմա դեպի ուր ենք գնում։ Դուք միանգամայն իրավացի եք, 2009 թվականին կառավարությունը ընդունեց մի ծրագիր, որով մի շարք բժշկական ծառայությունների մշակված սենարներ առաջարկվեցին բժիշկների կողմից, և ստոմատոլոգիան այդ շարքում գտավ իր տեղը։ Դա հենց այնպես չէր որոշված, կամայականորեն որոշված չէր, արդեն այդ ժամանակ պարզ էր, որ Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, մասնավորապես ստոմատոլոգիայի ոլորտում, որ մարդիկ գալիս են, բուժում են ստանում և գոհ լինելով վերադառնում են իրենց երկրներ։ Հաստատվեց այդ ծրագիրը։ Այն ժամանակ խնդիրը դրվել էր մի փոքր այլ կերպ, պետք էր ստեղծել մի ծրագիր, որը հետաքրքիր կլներ ինվեստորների համար, երբ մի որևէ մեկը կուզենար, ցանկություն կհայտներ ներդրում կատարել Հայաստանում հենց այս ոլորտում, այդ ծրագիրը պատրաստի, կառավարությունը կարող էր դնել սեղանին, առաջարկել։ Այո, ես մշակել էի մի բիզնես պլան մի բժշկական կենտրոնի, որը հագեցած էր գեր ժամանակակից սարքավորումներով և ուներ նաև տուրիզմին վերաբերող որոշակի ենթակառուցվածքներ, և պետք է իրականացներ նաև այդ գործառույթները։ Ցավոք այդ ծրագիրը մնաց սեղանի վրա, այդպես էլ չհայտնվեցին չեղան այդ ներդրողները։ Միգուցե փաստացի մենք տեսանք, որ չեղան այդ ներդրողները, սակայն ստոմատոլոգները շարունակեցին իրենց աշխատանքները, թե մասնագիտական ասոցիացիաների հավաքների ժամանակ է խոսվում այս թեմայի մասին, թե իմ գործընկերները իրենց ամենօրյա աշխատանքում առնչվում են ստոմատոլոգիական տուրիզմի այս կամ այն դրսևորումների հետ, սպասարկում են պացիենտների։ Եվ այս վերջին ժամանակներում առողջապահության նախարարությունը կրկին շրջանառության մեջ է մտցրել նմանատիպ մի ստոմատոլոգիական գաղափար, այո, ստոմատոլոգիական տուրիզմին վերաբերող։ Այսինքն խոսակցությունը թարմացած է հիմա այս բանի։ Այո, բավական ակտիվ։ Դուք, եթե չեմ սխալվում, այս տարվա հոկտեմբերին էր հայ-ռուսական ֆորումը առողջապահական, որին նաև Ռուսաստանի առողջապահության նախարար Սկվարցովան էր մասնակցում, այնտեղ հենց դա էիք ներկայացնում, զեկույց ունեիք և տիրապետում եք նաև թվերին ընդհանուր, ճիշտ է, բացի ստոմատոլոգիայից։ Այո, ես կատարել էի մի փոքր հետազոտական աշխատանք, փորձ էր կատարվել վերլուծելու համաշխարհային մասշտաբով ստոմատոլոգիական տուրիզմի ներկայիս վիճակը, նաև վերլուծություն էր կատարվել Հայաստանի ստոմատոլոգիական ծառայության վիճակի մասին և նաև զարգացման հեռանկարների մասին, և այդ զեկույցը ներկայացվեց մեր ռուս գործընկերների ուշադրությանը և արժանացավ
բուրըն, այսպես նաև քննարկումների։ Եկեք այսօր մեր հայ հանդիսատեսներին, հեռուստադիտողներին նույնպես ներկայացնենք դա այն մասով, որքանով որ իրենց է հենց առնչվելու։ Նախ խնդրում եմ ասեք, թե ընդհանրապես աշխարհում իհարկե այս բժշկական տուրիզմը միայն հայերի համար չէ, որ գնան Գերմանիայում կամ Իսրայելում բուժվելու կամ մեր հայրենակիցները գան այստեղ ատամները սարքելու կամ քիթը վիրահատելու, ճիշտ եմ ասում։ Աշխարհում նույնպես կան միգրացիայի որոշակի ուղություններ, ամենաշատը որ երկրներից են գնում եւ դեպի որ երկրներ ու ինչ ծառայությունների համար։ Տեսեք, եթե գնանք դեպի մի փոքր պատմության խորքը, կարող եմ ասել, որ այդ բժշկական տուրիզմը, որպես այդպիսին, սկսվել է հիմնականում Միացյալ Նահանգներից, որտեղ ավանդաբար բժշկական ծառայությունները շատ թանկ են, այո, եւ այնտեղից պացիենտները տարբեր տեսակի ծառայություններ ստանալու համար սկսել են մեկնել Մեքսիկա, Կոստարիկա, օրինակ Ճապոնիայից եւ Չինաստանից մարդիկ մեկնել են Ֆիլիպիններ, Մալազիա, Թայլանդ նմանատիպ բուժում ստանալու համար, եվրոպական արևմտյան երկրներից մեկնել են արևելյան Եվրոպայի երկրներ, չգիտեմ, ասենք Հունգարիա, Բուլղարիա, Ռումինիա, որտեղ բժշկական ծառայությունները անհամեմատ ավելի մատչելի են եղել, ավելի հասանելի են եղել։ Բայց չէ՞ որ այդ գնալու հիմքում միայն գինը չի կարելի դնել ամենակենտրոնական մասում։ Մարդիկ ճանապարհածախս են անում, փոխում են որոշակի ժամանակով իրենց բնակության վայրը, այնտեղ ծախսեր են կատարում նաև ապրելու համար, ճիշտ է։ Այդ ամենը նույնպես ներառելով միևնույն է ավելի նախընտրելի է գնալ ուրիշ երկիր, թե այստեղ նաև որակի հարցն է գալիս մեջտեղ։ Դուք իրավացի եք, շարժառիթները իհարկե մի քանիսն են, եւ արժեքը ավելի ցածր գինը դա ընդամենը բաղադրիչներից մեկն է, շարժառիթներից մեկը կարող է լինել։ Միանշանակ պացիենտները մեկնում են երկրներ, որտեղ կա բարձրակարգ եւ որակյալ բժշկական ծառայություն, այո, ավելի մատչելի գին, միանշանակ սա հատկապես կարևոր է իհարկե, եւ բացի դրանից բժշկական տուրիզմը եւ մասնավորապես ստոմատոլոգիական տուրիզմը տալիս է պացիենտներին բացառիկ հնարավորություն առնչվելու մի նոր մշակույթի հետ, ծանոթանալու նոր երկրի հետ, բացահայտելու իրենց համար այդ երկիրը եւ այլ, այսինքն մի քանի դրական, այսպես բաղկացուցիչ բան։ Եվ հանգստանում են եւ բուժվում են, այո, ձեռք են բերում, բարելավում են իրենց առողջության մակարդակը եւ այլ։ Այո, մենք արդեն ունենք հեռախոսազանգ, բժիշկ լսենք հեռուստադիտողին, ալո։ Ես Լիլիթն եմ խոսում։ Հետաքրքիր ասենք, ինչքանով է հիգենան ապահովված բժշկական տեխնիկայի, որ ասենք որոշակի խնդիրների, վարակների, հեպատիտներից ինչքանով են խուսափում բժիշկները։ Շնորհակալություն։ Երբ խոսքը գնում է ստոմատոլոգիայի մասին, սա շատ գրեթե բոլորի մտքով անցնող հարց է, շատ են հնչեցին։ Ես կարծում եմ, բացի հեռուստադիտողը ուզում էր հարցներ, որքանով է պաշտպանված պացիենտը ձերբերելով ստոմատոլոգական ծառայություններից։ Ասեմ, որ մեր երկրում գործում են բավական խիստ սանիտարական նորմեր եւ ասեմ նաև, որ ստոմատոլոգիական ոլորտը մեր երկրում գրեթե 100%-ով մասնավոր է, եւ տվյալ դեպքում այդ կառույցի ղեկավարի եւ անձնակազմի խնդիրն է ապահովել, ստեղծել այնպիսի պայմաններ, որ իրենց այցելուները ձեռք չբերեն որևէ վարակներ եւ չունենան այդ մտավախությունները, ինչի մասին որ հեռուստադիտողը հարցրեց։ Այստեղ շատ կարևոր է, որ պացիենտը լինի պաշտպանված, նույնքան կարևոր է, որ նաև բուժ անձնակազմը լինի պաշտպանված եւ այդ ինֆեկցիոն վերահսկման հետ կապված որոշակի ընթացակարգեր կան, որոնք որ պետք է կատարվեն, եւ կարծում եմ յուրաքանչյուր կլինիկայում կարծում եմ, որ հիմնականում կատարվում են, այո։ Այո։ Եվ ամեն դեպքում պացիենտը ինքն է որոշում դիմել, բուժվել այդ բուժհաստատության ծառայություններից, թե ոչ, եւ կան նաեւ նշաններ, որոնց մարդիկ պետք է ուշադրություն դարձնեն։
Այդ թվում նաև մաքրության, սանիտարահիգենիկ վիճակի որոշ էլեմենտների վրա պետք է ուշադրություն դարձնել։ Կամ պարզգործողությունների, ասենք ինչ-որ բան է ընկնում հատակին, եթե պացիենտը տեսնում է, որ բուժքույրը կամ բուժիչը վերցնում է, դրա մասին էլ ավելորդ է խոսել, իսկապես դա իհարկե պետք է բացառվի։ Այո, միանավակ օգտագործման գործիքներ, ձեռնոցներ եւ այլ պաշտպանիչ միջոցներ, ստերիլացման բարձր մակարդակ, հնարավորություն, այդպես իհարկե դա պետք է կատարվի։ Բժիշկ, դուք ընդհանրապես որ տուրիզմի մասին խոսք է գնում, իհարկե շատ ենթակառուցվածքներ այստեղ առաջ են գալիս, որոնց համատեղ այս շրջանը, հա, յուրաքանչյուրը իր օղակով սարքում է այդ մեծ շրջանը եւ մատուցում է դա որպես մի համալիր ծառայություն, բժշկական տուրիզմը նույնպես նման կարգավիճակում է, դուք էլ ձեր խոսքում նշեցիք, այսինքն եթե մարդը օրինակ գալիս է Հայաստան, թեկուզ հանգստանալու եւ համատեղում է իր հանգիստը ստոմատոլոգի մոտ գնալու հետ, կամ գալիս է հենց ստոմատոլոգի մոտ գնալու եւ նաեւ միաժամանակ հանգստանում է, մնացած ենթակառուցվածքները ձեր այդ հետազոտության տվյալներով նույնպես բավարարում են, որ ասենք թե այն ամենախստապահանջ հաճախորդները, որ կուզենային ամենաբրենդային հյուրանոցներում ապրել ամենալավ պայմաններ, թե նրանք նախընտրում են ավելի հանգիստ, նկատի ունեմ հարմարավետ, բայց մատչելի պայմաններ։ Կարնի ջան, շատ ծավալուն հարց տվեցիք։ Միանգամից երևի մի քան։ Հնարավոր է մի 30 րոպե հիմա պատասխանեմ, եթե թույլ տաք։ Իհարկե մենք ունենք երկու խումբ մարդիկ, ովքեր որ գալիս են Հայաստան, եւ երկրորդ նպատակը նրանց տարբեր տեսակի բժշկական ծառայություններ ստանալն է։ Այո։ Եվ մարդիկ, մյուս խումբը, ովքեր որ հենց այդ նպատակի համար, բժշկական ծառայություններ ձեռք բերելու համար, կամ ստոմատոլոգական ծառայություններ ստանալու համար, հատուկ գալիս են Հայաստան։ Հիմա մենք ուզում ենք կենտրոնացնենք մեր աշխատանքները այդ երկրորդ խմբի ծավալը մեծացնելու համար։ Այսինքն մենք ուզում ենք նպատակաուղված ձևով աշխատել, որպեսի Հայաստան ժամանեն մարդիկ, խոսքը չի գնում ոչ միայն մեր Սփյուռքի ներկայացած հայրենակիցների մասին, Սփյուռքի ներկայացուների մասին, հայազգի բարեկամներ, ոչ հայազգի, այո, տուրիստները, որպեսի գան Հայաստան եւ նաեւ բուժում ստանան այստեղ, սա լինի հիմնական նպատակը։ Ինչ վերաբերվում է թե ում են ինչպիսի կացարաններ են նրանք նախընտրում, ապա կա որոշակի վերլուծություններ այս թեմայի վերաբերյալ, նկատված է, որ ստոմատոլոգիական տուրիստների ճնշող մեծամասնությունը, գրեթե 70%-ը, այն ամենայնիվ նախապատվություն է տալիս բնակարաններին կամ ապարտ հոթելներին, այսինքն նրանք ընտրում են ավելի մատչելի կացարաններ, հա, քանի որ ստոմատոլոգիական բուժումը չի իրականացվում 1-2 օրվա ընթացքում եւ ստոմատոլոգական տուրիստները կտրելով զգալի տարածություններ հայտնում են մեկ այլ երկրում, այնտեղ նրանք ստանում են մեծածավալ բուժում, որը որ հիմնականում չի լինում կարճ մի քանի օրերի ընթացքում տևում է որոշակի ժամանակ, եւ նրանք պետք է մնան մի շաբաթ, երկու շաբաթ, չգիտեմ, մեկ ամիս, եւ բնականաբար մարդիկ հաշվում են իրենց տնտեսապես որ տարբերակ։ Այսինքն եթե նրանք թանկարժեք հյուրանոցներում մնան, գինը կգա եւ կդառնա այն, ինչ իրենց երկրում համատեղ այդ։ Մենք, ես անձամբ ունեցել եմ նաեւ այդ կատեգորիայի անձնավորություն, մարդիկ, ովքեր շատ հարուստ քաղաքներից, հա, ասենք Նյու Յորքից եկել են, մնացել են այստեղ լավագույն հյուրանոցում, ամենաթանկարժեք սենյակում, եւ երկարատև մնալով ստացել են, բուժվել են նաեւ կլինիկայում, բայց հիմնականում մենք տեսնում ենք երկրորդ տարբերակը, որ պացիենտները ընտրում են ապարտ հոթելներ կամ նախընտրում են վարձել բնակարաններ։ Իդեպ եւի հետագայում մենք հնարություն կունենանք խոսել տարբեր երկրների մասին։ Ես Հունգարիայի օրինակը կբերեմ։ Մինչև Հունգարիային անդրադառնալը մենք էլի ունենք զանգ հարց, բժիշկ, լսենք հեռուստադիտողին, ալո։ Դա է ձեզ։
ես մի զավակիցի մտրճան եմ, ատամներս, բորբոքտել է երորդ մարսի գնարդի պրոտեզան ատամներս, գրեջին ըմեջ պրոտեզ, որ իմի ատամներս տագիս դնդրիցիս, ավա թազ ատամ ատում ինչ այն չի գիտեմ, ինչ ուտմեն մրմրմը, չեմ մանը, ոնց հացուտեմ, գնեսին դա ասնում էտա, պրոտեզ մենտա, բայց ոնց կուժեմ, ես հիվանդում, կարող եմ մի բանով օգնել, եթե կարող եք օգնել, խնդրում արդյոք, շնորհակալություն հարցնելու համար։ Շնորհակալություն։ Տեսնում են գլխավոր ստոմատոլոգ Վիրաբույժն է, բոլոր հարցերն են ուղում հեռուստադիտողները, իհարկե այս հարցը տուրիզմի հետ կապ չունի։ Շատ լավ, ամեն դեպքում մարդը զանգահարել է եւ օգնության կարիք ունի, կարծում եմ, եթե հաղորդումից հետո կարողանա կապնվել նորից ձեր ստուդիայի հետ, կարող եք փոխանցել մեր կլինիկայի հեռախոսահամարը եւ կփորձենք օգնել։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհակալություն նաև պատասխանատվությանը։ Բժիշկ, խնդրում եմ ասեք, թե ովքեր որ երկրներից են ավելի շատ գալիս Հայաստան բժշկական տուրիզմի նպատակով կամ ընդհանուր համատեղելով, հա, եւ այդ թիվը գնալով այդ հետազոտության մեջ ինչ եք դուք նկատել, աճում է, թե ուղղակի մենք ունենք որոշակի ստատիկ կոնտինգենտ, որ հենց նույն ծավալուններով էլ պահպանում։ Տեսեք, ինչ վերաբերվում է հենց կոնկրետ ստոմատոլոգիական տուրիզմի թվերին, ցավոք մենք այդ թվերին չենք տիրապետում։ Հիմա նոր նախարարությունում, որ քննարկվում է այդ տուրիզմի խթանման ծրագիրը, այնտեղ նախատեսում են նաև հաշվետվության հաշվետվության ձևերի մշակում կլինիկաների համար, ովքեր որ ընդգրկված կլինեն այդ ծրագրի մեջ, եւ նրանք պարտավոր կլինեն նաև ներկայացնել տեղեկատվություն, եւ հուսամ հետագա տարիների ընթացքում մենք հնարավորություն կունենանք այդ թվերը հավաքելու, վերլուծելու եւ ինչ որ ծրագրեր դրանց հիման վրա կառուցելու։ Այնպես որ այդ թվերը չկան։ Մենք ունենք ուղղակի թվեր պետական վիճակագրական կոմիտեից, համաձայն որի մենք տարեց տարի նկատում ենք Հայաստան ժամանող տուրիստների թվի աճ, այդ թիվը անշեղորեն բարձրանում է 2003 թվականից մինչև 16 թվական, օրինակ այդ թիվը մեծացել է 6 անգամ, եւ անգամ անցած տարվա հունիս ամիսների ընթացքում էլի մենք ունենք 124%-ի աճ, զգալի աճ ունենք։ Այո։ Կան նաև թվեր ըստ այցի նպատակի, որոնք այդ հարցումները արվում են սովորաբար սահմանային անցակետերում, համաձայն որի Հայաստան ժամանած տուրիստների 8.5%-ը ստացել է, գալիս է բուժման նպատակներով։ Հիմնականում որ երկրից, բժիշկ, որ կամ երկրներից։ Ավանդաբար դրանք ապահովային խորհրդային միության երկրներն են, շատ մեծ թվով պացիենտներ են գալիս Հայաստան Վրաստանից, Ռուսաստանի Դաշնությունից, հիմնական ուղությունները սրանք են։ Եվ իհարկե մենք ունենում ենք պացիենտներ աշխարհի բոլոր ծայրերից, թե Հյուսիսային Ամերիկայից, թե Հարավային Ամերիկայից, անգամ Ավստրալիայից, եվրոպական մի շարք երկրներից։ Բայց գերակշռում են ԱՊՀ երկրներից եկող հենց մեր հայրենակիցները։ Կարծում եմ, այո, մեր հայրենակիցները գերակշռում են, օրինակ Ռուսաստանի Դաշնությունից հայկական ցակումով տուրիստների 12%-ն է դիմել բժշկական ծառայությունների համար։ Այսինքն ավելի շատ, քան ընդհանուր թիվը, այնտեղ 8.5%։ Ընդհանուր թվի մեջ 8.5%, բայց հենց միայն հայկական ծագումով Ռուսաստանից 12%, այսինքն ամեն 10-րդը կամ մի քիչ ավել գալիս է բժշկական ծառայություններ ստանալու։ Դուք ասացիք, որ այդ ծրագրում ընդգրկվելու համար կենտրոնները պետք է որոշակի չափորոշիչների համապատասխանեն եւ կարողանան նաեւ ներկայացնել հետագայում իրենց արդյունքները ծրագիրը ավելի զարգացնելու համար։ Ինչ որ երկրների օրինակներ, մի քիչ առաջ Հունգարիայի մասին էիք ուզում պատմել, Հունգարիան օրինակ էլի երկիրը այս տեսակետից, եւ ընդհանրապես մենք դեպի ում օրինակն ենք ավելի շատ ձգտում։ Այս առումով, այո, Հունգարիան շատ օրինակելի երկիր է։ Տեսեք, համաշխարհային մասշտաբով Հունգարիան ստոմատոլոգիական տուրիզմի մեջ զբաղեցնում է առաջատարի դիրքերը,
Հունգարացի ստոմատոլոգները այդքան լավն են դրել 22% ամբողջ համաշխարհային այդ միգրացիաների շրջանառության մեջ մաս է ընկնում Հունգարիայի վրա։ Եթե նայենք միայն եվրոպական տարածաշրջանը, այնտեղ արդեն Հունգարիայի մասնաբաժինը կազմում է 42%, այսինքն իրանք բացարձակ առաջատար դիրքերում են։ Ինչն է իրենց մոտ այդքան նախընտրելի, գրավիչ։ Մի քանի հանգամանք կա, կարծում եմ, նախ աշխարհագրական դիրքը Հունգարիայի շատ բարենպաստ է, նրանք գտնվում են հենց Եվրոպայի սրտում և զարգացած, ավելի զարգացած երկրներով շրջապատված։ Ստոմատոլոգիական ծառայությունների մակարդակը եղել է բարձր, գների մակարդակը եղել է ցածր։ Եվ այնպես է դասավորվել, որ նրանք կարողացել են։ Իհարկե եղել է պետության աջակցություն, իհարկե եղել է մտածված քաղաքականություն, օրինակ ասեմ, որ վերջի տարիներին, մի քանի տարիների ընթացքում նրանք հասցրել են ստոմատոլոգիական տուրիստների քանակը տարեկան 100 000 եւ ավել տուրիստի, սա շատ մեծ թիվ է եւ միտում է նկատվում ավելացման։ Երբ ուսումնասիրում էի Հունգարիայի փորձը, հետաքրքիր մի փաստի հանդիպեցի, կլինիկաների մեծ մասը առաջարկում են իրենց պացիենտներին, ապահովում են նաև էժան ավելի մատչելի կացարաններով 20-ից 70 եվրոյի սահմաններում, ինչը շատ հարմար է եվրոպացի պացիենտների համար, էլ ինչ կարող եմ ասել, նրանք կնքում են պայմանագրեր պացիենտների հետ, տալիս են երաշխիքներ, այո, իրավական առումով պացիենտը զգում է իրեն ապահով և պաշտպանված։ Այդ երաշխիքները վերաբերում են և որակին, և ծառայությունների ընդհանուր ասպեկտին։ Նրանք ձերք են բերում ինչ-որ ծառայություններ, այո, սովորաբար տալիս են հունգարացի բժիշկները, մեր գործընկերները տալիս են 2-ից 7 տարվա երաշխիք։ Հա, դա կապված է թե ինչ ծնախես ծառայությունից, կապված է կլինիկայից, կլինիկայի մարքեթինգային քաղաքականությունից եւ այլն։ Բժիշկ, օրինակ, եթե մարդը այդ երաշխիքը ստորագրել է, պայմանագիրը վերցրել է, պայմանագիրը ստորագրել է եւ օրինակ հենց Հունգարիայում բուժվել է, հա, բայց ինչ որ մի բան այն չէր, նա վերադարձել է իր երկիրը նորից եւ այդ 2 կամ 7 տարվա ընթացքում ինչ որ խնդիր է առաջացել, պարտավորվում է տվյալ կլինիկան հոգալ նրա բոլոր ծախսերը, գալու, մնալու, նորից բուժումը վերաձևակերպելու, կատարելու։ Անկեղծ ասած, չունեմ ձեռքիս տակ այդ պայմանագրերը, որ կարողանամ անսխալ ձևով պատասխանեմ ձեր հարցին, բայց կարծում եմ, որ համաշխարհային փորձը հետևյալն է այս առումով, այդ երաշխիքները գործում են միայն այդ տվյալ երկրում, այսինքն եթե պացիենտը վերադառնա, տվյալ դեպքում Հունգարիայի մասին ենք խոսում, վերադառնա Հունգարիա, ապա կլինիկան պարտավոր կլինի շտկել, վերացնել այդ խոտանը կամ փոխհատուցել եւ այլն, այսինքն տվյալ երկրում։ Տրանսպորտի մասին չեմ կարծում, որ այնտեղ կամ տեղաշարժվելու մասին չեմ կարծում, որ այնտեղ պետք է խոսվի։ Այո, բժիշկ, ստոմատոլոգիական ծառայությունները շատ բազմազան են, այսինքն մի սովորական պլոմբանյութ տեղադրելուց մեկ ատամի վրա մինչև մեծ իմպլանտներ տեղադրելը կամ պրոտեզավորում եւ այլն, որոնք ավելի ժամանակատար են, սրա հետ կապված նույնպես կան ավելի մեծ թվերային ծառայություններ, հատկապես որ ծառայությունների համար են մարդիկ երկրից երկիր գնում, որ ստոմատոլոգին հանդիպեն, հատկապես ավելի ծանրակշիռ, ավելի թանկարժեք ծառայությունների համար բնականաբար, եւ այդտեղ առաջատար դիրքերում իհարկե ատամնային իմպլանտացիա է, վերլուծությունները ցույց են տալիս, որ շուրջ 25%-ը պացիենտների դիմում են հենց այդ տեսակի բուժում ստանալու համար, մեկնում են մի երկրից մյուսը, երկրորդ տեղում դրանք կոսմետիկ, վերականգնողական բուժման մեթոդներն են, չգիտեմ, վինիրներ, շապիկներ եւ այլը, որոնք էլի թանկարժեք են, ատամների սպիտակեցում եւ այլն։ Բրեկետներ։ Բրեկետները ավելի, կարծում եմ, 90%-ով, որովհետեւ բրեկետների համար անհրաժեշտ է ամիսը 1 կամ 2 անգամ այցելել եւ դժվար է պատկերացնել, որ այո, շատ հեռու տարածություններ պացիենտը կանցնի այդ բանի համար, բայց միգուցե Եվրոպայում դա հնարավոր է։
Այսինքն նույն Հունգարիայում, Ավստրիայից կարող են մեկնել մի քանի ժամ քշելով, վարելով մեքենա։ Մենք էլի ունենք հեռախոսազանգ, տեսնենք այս անգամ ቱրիզմի մասին է, թե ընդհանուր նորից, ալո։ Խնդրում եմ մի հարցի պատասխանեք։ Ես տարիքով մի քիչ մեծ եմ, իմ ատամները ջարդվում են, արմատները մնում են մեջը, լինդերի մեջ։ Ինչի՞ց է դա, վիտամինի պակասը, թե ինչ է դրա պատճառը, ես չեմ կարողանում իմանալ, դենց արմատները մնում են, ատամները ջարդվում են։ Իհարկե նորից ընդհանուր ստոմատոլոգիական հարց։ Հարգելի հերոստատիտող, ես ձերս կմնամ կոնկրետ պատասխանից, քանի որ ես չեմ տեսնում ոչ ձեզ, ոչ ձեր լնդերի վիճակը, ոչ հիգենայի վիճակը, այնպես որ նույն պատասխանը, նույն առաջարկը պետք է անեմ, եթե մարդու ունի օգնության կարիք, կարող եք փոխանցել մեր կլինիկայի հեռախոսահամարը, մենք սիրով կընդունենք եւ կօգնենք կամ խորհրդատվություն կիրականացնենք։ Շատ լավ։ Բժիշկ, ի սկզբանե հենց գնի մասին էինք մենք խոսում։ Մարդը մոտավորապես ինչքան է խնայում մի երկրից մյուս երկիրը գնալով եւ բուժվելով։ Կարող եմ բերել այդպիսի թվեր, ունենք նման վերլուծություն, օրինակ Միացյալ Նահանգներից պացիենտները շատ մեկնում են Մեքսիկա կամ Կոստարիկա եւ մեկնելով Մեքսիկա, օրինակ, նրանք կարող են խնայել 30-ից մինչև 70% իրենց միջոցների։ Տարբեր է իհարկե, մեկնելով Հունգարիա կարող են խնայել 100-ից, չգիտեմ, 115% մոտավորապես տարբեր ծառայությունների մասով։ Իդեպ ասեմ, նույն Հունգարիայի գները Հայաստանի գներից մինչև 300%-ով ավելի բարձր են։ Այո։ Այդ իսկ պատճառով նաև մենք գտնում ենք, որ կարող ենք մրցունակ լինել գոնե գների մասով։ Եվ նույնիսկ Փաստորեն Օվկիանոսից այն կողմ Ամերիկա մայրցամաքից, հա, թեկուզ Կանադայից կլինի, թե հենց նահանգներից կամ այլ երկրներից, մարդիկ այնուամենայնիվ կարող է, որ նախընտրեն այդքան ճանապարհածախսի եւ հյուրանոցային կամ բնակատեղի այլ ծախսերի հետ համատեղ գալ եւ Հայաստանում բուժվել։ Հավատացեք, եւ գալիս են եւ զգալի չափով տնտեսում են եւ ձեռք են բերում այսպես կոչված հոլիվուդյան ժպիտ հայկական գներով։ Իսկ կարող եք բացել գաղտնիքը, թե ինչպես են հայ ստոմատոլոգները եկել այդ հավասարակշռությանը գների եւ որակի տեսակետից, չէ՞ որ դուք նույնպես օգտագործում եք, այսօր ես եղա հենց ձեր կլինիկայում եւ պարզապես հիացած եմ նորաբաց այդ կլինիկայի հնարավորություններով, չէ՞ որ այդտեղ նույնպես ամենաթանկարժեք սարքավորումներն են, ամենաժամանակակից հնարավորություններն են տեխնիկական տեսակետից, բայց գինը ավելի 300 անգամ ավելի քիչ է, քան Հունգարիայում, տոկոսով 300%։ Տեսեք, էլի հնարավոր է ճարչունենքի տարբերակն է։ Եվ այո, եւ ոչ, գիտեք, ծավալուն հարց է բավականին, ստեղծված կայունությունը, գին, որակ կայունությունը ներկայումս դեռ հնարավորություն է տալիս մեզ աշխատելու ժամանակակից նյութերով, ժամանակակից սարքավորումների վրա եւ ապահովելու պատշաճ համաշխարային բարձր որակի մակարդակ։ Դեռ մենք կարողանում ենք։ Իհարկե, այստեղ բացական միտումներ կան, որոնց մասին ստոմատոլոգները միշտ խոսում են, բարձրաձայնում են, նաև մասնագիտական ասոցիացիաների իրենց ժողովներում մենք շատ ենք խոսում սրա մասին։ Դա մեր փոքր երկրի համար շատ մեծ քանակն է երկրում արտադրվող ստոմատոլոգների։ Կարող եմ բերել օրինակ, վերջերս եղել եմ Շվեյցարիայի դպրոցներից մեկում ստոմատոլոգիական, դա Շվեյցարիան ունի 9 միլիոնից մի փոքր ավել ազգաբնակչություն, ունի 3 ստոմատոլոգիական դպրոց եւ նրանք միասին իրար հետ արտադրում են մոտավորապես 150 ստոմատոլոգ տարեկան։ Մենք ունենք 3 միլիոն ազգաբնակչություն եւ մենք արտադրում ենք 1200 ստոմատոլոգ տարեկան։ Սա իհարկե նոնսենս է, այսպիսի բան աշխարհում ոչ մի տեղ չկա։
Հասկանալի է, որ շուկան գերհագեցած է ստոմատոլոգիական կադրերով, եւ այդ իսկ պատճառով մեր կոլեգաների մի զգալի մասը նաեւ աշխատանք չգտնելով մեկնում է այլ երկրներ, այլ կողմերում բախտ որոնելու, բայց այնուամենայնիվ նրանց մի մասը ամեն տարի տարեստարի համալրում է մեր ընկերակցության շարքերը եւ բավականին մեծ մրցակցություն կա այս առումով։ Բնականաբար մրցակցությունը ծավալվում է նաև գների իջեցման, բերում է գների իջեցմանը, սակայն այս պահի դրությամբ ես արդեն շեշտեցի, ստեղծվել է որոշակի կայունություն, գին եւ որակ, եւ մենք ունենք բացառիկ հնարավորություն միավորվելով, գոնե առաջատար կլինիկաները միավորվելով, առաջ տանելու այս ստոմատոլոգիական ቱրիզմի զարգացման գաղափարը, որտեղ մենք կարող ենք ապահովել բարձրակարգ որակ շատ ավելի մատչելի գներով։ Մենք վերջապես այստեղ հարց եմ տեսնում, որ ቱրիզմի մասին է, ընթերցեմ, մեզ գրում է Սոնյա Գևորքյանը։ Ասում է, հարգելի պարոն Գրիգորյան, եթե այդ ծրագրում չի ընդգրկվում տվյալ ստոմատոլոգիական ծառայությունը, նկատի ունեմ ቱրիստական զարգացման ծրագիրը, ինչ որ ձևով նրա համար խոչընդոտներ են առաջանալու այնուամենայնիվ արտասահմանցի հիվանդներ ընդունելու, այսինքն երկիր մտնելուց մարդը նշելու է, որ ես պետք է նաև ստոմատոլոգի այցելեմ եւ ուղղորդելու են նրան, որ այդ ծառայությունը դու կարող ես ստանալ այսինչ 10 կենտրոններում։ Հարցը հասկացա, իհարկե ոչ, մենք ապրում ենք ազատ երկրում, շուկայական հարաբերությունները այնուամենայնիվ գործում են եւ ցանկացած մարդ ինքը կարող է որոշել ում դիմի, ում ծառայություններից օգտվի, այստեղ որևէ մեկը չի կարող սահմանափակումներ դնել։ Այն ծրագիրը, որ այսօր քննարկվում է, դրված է սեղանին առողջապահության նախարարությունում, բովանդակությունը հետեւյալն է։ Ստեղծվում են որոշակի սահմանաձողեր, եւ այն կլինիկաները, որոնք որ կհամապատասխանեն այդ չափորոշիչներին, նրանք կընդգրկվեն մի ցանկի մեջ, որը որ պետությունը իր կողմից կտեղադրի որոշ կայքերում, մասնավորապես ቱրիզմի պետական կոմիտեի կայքում, խոսքը գնում է այդ կայքում տեղադրվելու մասին եւ այլը, օգտագործելով իր որոշ գործիքներ կտեղեկացնի այն մարդկանց, ովքեր որ նպատակ ունեն գալու Հայաստան, եւ մարդիկ կտեղեկանան, որ թե ունեն նմանատիպ խնդիր, ահա այս այն կլինիկաների ցանկը, որոնք որ հավաստագիր են ստացել կամ ակրեդիտացվել են պետության կողմից։ Եսպես մի ծրագիր է շատ։ Եվ այլ ուղղորդող գործողություններ չեն լինի։ Չեմ կարծում, ասենք թե պետությունը երաշխավորում է, որ եթե դուք Հայաստան եք եկել նաև այսինչ ծառայության համար, բացի հանգստից կամ հենց միայն դրա համար, երաշխավորում է, որ հենց այս կլինիկաներում է լինելու ամենալավ սպասարկում։ Ամենայն դեպս այդ կլինիկաները անցած կլինեն ակրեդիտացիա, եւ պետությունը ավելի հանգիստ կարող է ասել, որ այդ կլինիկաներին, այո, մենք վստահում ենք։ Իդեպ այդ հավաստագրման գործընթացը, երբ ես ուսումնասիրում էի մի շարք երկրների փորձը եւ փորձում էի հասկանալ, որն է եղել նրանց հաջողության գրավականը, ուշադրություն դարձրեցի մի քանի կետերի վրա, և այդ հավաստաբաց քաղաքականությունը, այդ հավաստագրող ընկերությունների նկատմամբ դա միայն ողջունելի է, և այդ բոլոր երկրները կարող եմ թվարկել, այն երկրները, որոնք որ ունեն զարգացած բժշկական ቱրիզմ և սպասարկում են, աշխատում են այդ ուղղությամբ, նրանք իրականացնում են բաց քաղաքականություն այդ հավաստագրող ընկերությունների նկատմամբ։ Օրինակ Մեքսիկայում, Մեքսիկայում Ամերիկայի սահմանին ամբողջ երկայնքով կան քաղաքներ, որտեղ հարյուրավոր ստոմատոլոգիական կլինիկաներ կան, եւ մի շատ հետարքիր փաստ ելեցի, կա մի քաղաք Լոս Ալգոդոնես կոչվում է, այնտեղ 2000
փոքր քաղաք է, գյուղաքաղաք միգուցե կամ գյուղ 2000 բնակչից 600-ը ներգրաված են այս կամ այն ձևով ստոմատոլոգիական կլինիկաների աշխատանքներում, դրանք ստոմատոլոգներ են, բուժքույրեր են, ադմինիստրատորներ են եւ այլը։ Եվ այդ կլինիկաների մեծ մասը մասնագիտացված քաղաքներ են, ինչպես մեր Քանջարյանը Պղնձամոլիններին դեպ։ Նրանք էլ ստոմատոլոգիական քաղաքներ են եւ դրանց մեծ մասը ունեն ամերիկյան ակրեդիտացիա, GCI, այսպես կոչված։ Այսինքն մարդը վստահ է, որ գնում է այդքան կիլոմետր հեռու, բայց միևնույն է նույն ոլորակի ծառայությունը ստանում։ Այն կլինիկան, որը որ ունի այդ հավաստագիրը, ուրեմն համապատասխանում է խստապահանջ ամերիկյան չափանիշներին եւ պացիենտը շատ ավելի վստահ կարող է մուտ գործել, չվախենալով տանելու այդ կլինիկայից որոշ վարակներ, ինչի մասին մեր հեռուստադիտողը հարցրեց նաեւ։ Խնդրում եմ ասեք, Հայաստանում քանի ստոմատոլոգիական կլինիկա կա, ինչ որ հստակ թիվ կա, եւ ձեր կարծիքով դրանցից քանի՞ն են, որ կհավակնեն այդ որակավորումը, չափանիշները որակավորման հաղթահարելու։ Այսօր երկրում մեր գործում է շուրջ 700 ստոմատոլոգիական կենտրոն, դրանց մեծ մասը իհարկե տեղաբաշխված է մայրաքաղաքում, քանիսը կդիմեն, ցանկալի կլինի, որ բոլորն էլ դիմեն, թող բոլորն էլ ձգտեն, բարձրացնեն իրենց մակարդակը, թե նյութատեխնիկական, թե մասնագիտական, որևէ խնդիր այստեղ չկա, թող բոլորն էլ մասնակցեն։ 700-ի մեջ որևէ թիվ չեք նշում, թե քանիսն են այս րոպեին համարվում բարձրակարգ։ Ճիշտ կլինի, որ չնշեմ, կարծում եմ, որ մենք այսօր ունենք իսկապես Երևան քաղաքում առաջատար կլինիկաներ, որոնք որ հագեցած են գիր ժամանակակից սարքավորումներով, որոնք որ իրականացնում են բարձրակարգ որակյալ բուժում, եւ մնացածները ուղղակի պետք է օրինակ վերցնեն եւ ձգտեն այո հասնեն այդ մակարդակին։ Խնդրում եմ ասեք, իսկ մարզերի ստոմատոլոգիական ծառայությունների ընդգրկվելու համար այս ծրագրում ինչ որ առանձին կետեր կան, նպատակակետեր, որ օրինակ մարդը ուզում է Տաթևում անցկացնել, այսքան մենք մեր Տաթևի մասին ենք խոսում կամ այլ մարզերում, հա, ինչ որ հուշակոթողներ եւ այլն, որ ընդգրկվում են տուրիստական ընթանուր այդ ճանապարհի մեջ, եթե նա պիտի 10 օր այնտեղ լինի, Երևան գնալ գալը բնականաբար արդեն անհարմար է։ Դե ուրեմն կողքի գյուղերի եւ քաղաքների մեր գործընկերները կարող են, այսինքն բոլորը հավասարապես ունեն այդ ստարտային հնարավորությունը։ Ինչու ոչ, խոսքը գնում է նյութատեխնիկական հագեցվածությանը, մասնագիտական որակի մասին ընդամենը, ինչու ոչ։ Հասկանալի է, այստեղ մենք մի հարց նույնպես ունենք, բարև ձեզ Կարինե, ողջունում եմ ձեր հաղորդաշարը եւ հյուրին, եւ ես փոխանցում եմ իմ շնորհակալությունը բարեկամներիս կողմից, որ եկել էին այս ամառ Կանադայից զուտ Հայաստանում ստոմատոլոգիական ծառայություն ստանալու համար, որևէ հարց չի ձևակերպել, ուղղակի իր շնորհակալությունն է ասում։ Ընդունում ենք շնորհակալություն։ Օրինակ Կանադայից Հայաստան գալով մոտավորապես ինչքան է խնայում մարդը։ Տեսեք, որքան ավելի թանկարժեք բուժում են ստանում, այնքան ավելի շատ են խնայում բնականաբար։ Նայած թե ինչ ծառայություններ են մատուցվել այստեղ կանադահայերի։ Բավական խնայում են այնքան, որ մարդկանց շրջագայությունը ստացվում է կարծես անվճար, հարազատներին տեսնելը, նրանց հետ շփվելը, շրջագայելը ուղղակի հաճելի դառնում է, հաճելի ժամանակ։ Ձեր նշած հոլիվուդյան ժպիտով հայկական գներով։ Հավատացեք, բավականաչափ խնայում են։ Շատ լավ, մեր ժամանակը սպառվեց, բժիշկ, շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր առողջապահության նախարարության գլխավոր վիրաբույժ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Կարեն Գրիգորյանը, եւ մենք խոսում էինք բժշկական ቱրիզմի, մասնավորապես ստոմատոլոգիական ቱրիզմի հնարավորությունների, հեռանկարների մասին Հայաստանում, եւ սա մի ուղղություն է, որ գնալով պիտի որ շատ ավելի զարգանա, ինչ որ ունենք դրա վրա
վրա կավելանան էլի մեծ հնարավորություններ հուսանք եւ մեր եւ հայրենակիցների եւ արտասահմանցի ծանոթները ընկերները կգան Հայաստանում բուժվելու եւ մասնավորապես իրենց ատամները բուժելու համար նույնպես եթե դուք նորից եք ուզում լսել պարոն Գրիգորյանի խոսքը պարզապես YouTube-ում հայատար փնտրեք շտապ օգնություն Արադ հեռուստաընկերություն Կարեն Գրիգորյան այսօրվա համար այսքանը այս շաբաթվա համար հանդիպելու ենք 2 շաբթի առողջ եղեք